Մենք наоборот, մենք ուզում ենք անկախությունը պահենք։ Այսինքն մենք ասում ենք ռուս-բելոռուս միություն, Եվրոմիություն կա, տես հավաքվել են այդ պետությունները, միություն են ստեղծել։ Մենք անատ 320 միլիոնանոց էս թուրքալեզու ազգի մեջ է, Ադրբեջանը գիտեք մենակ է, Ադրբեջանը ամբողջ Միջին Ասիան Ադրբեջանի թիկունքն է, թուրքերը իրա թիկունքն են, Իսրայելը իրա թիկունքն է, մուսուլմանական աշխարհները դրանք սաղ այդ միությունների մեջ են, բացի Հայաստանից։ Էս դուք ինչ եք վատ զգում։ Սահմանները բացում են թուրքերի հետ, Մասիս սարը հանում են հայոց զինանշանի վրայից, սահմանադրություն ուզում են փոխել, ձեները չի ելնում, Արցախը տվեցինք, ձեները չի ելնում, էս մենք միություն ենք կազմում, որ պաշտպանենք Հայաստանը, ինձ էլ ելեք մեղադրանք եք ասում, թե ոնց կարող է, ուրեմն անկախությունը սակարկել, այ դադարքներ, ինչ անկախության մասին է խոսքը, մենք այ անկախությունը այրան գնով են ձեռք բերում, դրա մասին քննարկման առարկա չէ։ Այո, մենք կարող ենք եւ մտնել ռուս-բելոռուս միության մեջ, եւ կարող ենք Եվրոմիության մեջ մտնել, բայց մեզ չեք թող, Եվրոմիությունը մեզ բանի տեղ է չի տնում։ Ինչ ոնց որ Վրաստանին, ոնց որ Ուկրաինային։ Մենք ուրախ ենք, որ մտնենք միությունների մեջ, որպեսզի պաշտպանվի մեր երկրի սահմանները։ Դուք ինչի՞ չեք ուզում, որ մենք մտնենք այդ միությունների մեջ։ Չեք ուզում, որովհետեւ թուրքերի հետ եք պայմանավորվել, որովհետեւ ուզում եք Հայաստանը սարքեք թուրքական վիլա հետ, ոչ թե Ռուսաստանի։